Parantez, yavaşça yatışkıdan dönüş paskalya hubukel kubik rubik. Aha kubik rubik. Yav araçın erdiğini şu mezarlarca iştianel. Menk petki havakenk. Ays tigin kuyni şurcu. Spidak haç. Aha yas havaketi haçı. Yav inçe mezarlarca iştianel. Menk ima. Aynka. Şurcenk. Aha, espres. Spitakor. Այնպես պետք է ամենք, որ այս հատվածները համակնի սպիտակույնի հետ, թե չէ մեզ մոտ չի ստացվի։ Հիմա պետք է գտնենք այնպիսի անկյուն, ահա այսպիսի, որ կարողանանք տեղադրել այստեղ, այստեղ։ Ահա, կանաչ գազարագույնը եւ սպիտակը։ Տեսնում ենք, որ այստեղ այդ գույնն է։ Սա է չասնում ենք ներքև, սա այսպես եւ վերը։ Եվ դա անում ենք բոլոր կողմերի հետ։ Ահա ես հավաքեցի եւ ինձ մոտ ստացվեց առաջին բան գիծը։ Հիմա պետք է այնպես անենք, որպեսզի երկրորդ գիծը անենք։ Դրա համար ինչ եմ ես անհրաժեշտ անել, տեսնենք թե որտեղ կա այս երկու գույններից։ Ահա, գազարագույնը եւ կանաչ։ Եթե այստեղ գազարագույնը, ապա այս գույնի հակառակ կողմը պետք է գտնվի, այսինքն այստեղ, ոչ թե այստեղ։ Այստեղ հանում ենք սա վերև, կողք, ներքև, կողք, վերև, կողք, ներքև, եվ դուք տեսնում եք, որ համընկնում ես։ Հիմա պետք է այս կողմը կարմիրը եւ կանաչը։ Տեսնում եք, որ կարմիրը եւ կանաչը այստեղ։ Հիմա կփորձենք կապույտը եւ գազարագույնը, ահա։ Հիմա կանենք այն։ Նույն գործողությունը եւս կանենք։ Այս քանը մեզ մոտ հավաքվեց, մնում է այս երկուսը, կարմիրը եւ կանաչը, ահա դուք տեսնում եք, այն բերում են կարմիրի հակառակ կողմը, այսինքն այստեղ եւ այսպես, վերև, կողք, ներքև, կողք, վերև, կողք եւ ներքև, մեզ մոտ երկրորդ գիծները հավաքվեց, մնաց այս կողմը։ Հիմա ես այն առաքում եմ։ Դուք տեսնում եք, որ մեզ մոտ սպիտակ գույնը եւ երկրորդ գիծը հավաքվեց։ Մեզ մնում է դեղին գույնը եւ գիծը։ Խնդրում եմ ներեք։ Հիմա ինչ ենք անում։ Ես գիծը մեզ մոտ համընկնեց, բայց դա կարևոր չէ։ Հիմա ինչ ենք անում։ Այստեղ պետք է կարմիր կողմը ձեզ պետք է նայի, և այստեղ հավաքում ենք այսպես։ Եվ անում ենք այս գործողությունը։ Ոք, ներքև, ոք, ներքև, ոք, ներքև, ոք, ներքև, ոք, կտրկն ենք այդ գործողությունը եվ ուսում է կանքը։ Մենք պետք է ավակենք խաչը, խաչը մեզ մոտ հավաքվեց։ Եվ ինչ ենք անում, որպեսի մեն մոտ այս երկուսը, մեզ մոտ երկուսը ամենք, բայց այս երկուսը մեր։ Մա ինչ ենք անում, որպեսի անկյունները շրջենք, անում ենք, այսպես,
ներքև կող վերև։ Մեզ հատ այս գինը հավորվեց։ Դա ամենք ոտ է, այդպես այնքան ենք անում, որպեսի այդ գինը տեղորդը։ Այս անկյունը նաև դեպի աջ ձեզանից, հիմա անում։ Եթե ձեզ մոտ 4 այս անկյուններն է միացել, դա խնդրի չէ, անում ենք մեն գործողություն։ Վերև, կողք, վերև, կողք, ներքև, կողք, ներքև, ներքև, կգին կողք։ Եվ անում ենք սա։ Ինչ ծրում է դու բոլոր տեղ հասկաց ինչ պետյան։ Եվ մեզ մոտ հիմա ամբողջովին կավացվի։ Ահա, մեզ մոտ գիծը հավորվեց, հիմա մեր բոլոր մանացով, և անդրում ես կործանցում։ Հարություն վիտոն դիտելու ամար դնում եք լայք է, բաժորդագրում եք կմալիքին և սեղում եք, սուբսկրայբ, ես ինգա մաժորդապով եմ, գրում եմ կոմենք երում, ինչ եք մտացում իմալիքի մաշտ, հաջողություն, ձերետ է ես, արդյում